et qui va donc aller sur le terrain constater Ֆրանսիայի les նախագահը imperfections հայտարարում է, թե et permettre Ռուսաստանը ensuite միտումնավոր սադրում է une autre հայադրբեջանական solution qui soit հակամարտությունը plus Կովկասում efficace և et surtout դրանից դուրս իրավիճակը ապակայանացնելու համար։ Մոսկվան թեժացնում է իրադրությունը Ադրբեջանի օգտին, երեկ ասել է Էմանուել Մակրոնը, Ֆրանսի երկրորդ հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ L'Arménie, c'est un peuple au côté duquel nous étions, notre marine. Ինչ է կատարվում այդ սահմանին վերջին երկու տարիներին։ Ըստ հաղորդումների 5000 ռուս զինվոր է այնտեղ տեղակայվել սահմանի անվտանգությունը երաշխավորելու համար։ Բայց ռուսները օգտագործում են հարյուրամյակների պատմություն ունեցող հակամարտությունը եւ խաղում Ադրբեջանի խաղը Թուրքիայի մասնակցությամբ, որպեսզի թույլատնեն Հայաստանը, որի հետ սերտ հարաբերություններ ունեին։ Տեսնում եք ինչ է կատարվում։ Սա ապակայունացնելու Ռուսաստանի փորձն է, որը ուզում է խառնել իրավիճակը Կովկասում, բոլորիս ապակայունացնելու համար։ L'Azerbaïdjan a lancé une guerre terrible, avec beaucoup de morts, des scènes atroces. 44-օրյա պատերազմից հետո Ֆրանսիայի նախագահը մի քանի հանդիպում է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների հետ Կովկասում խաղաղություն հաստատելու համար։ Վերջինը անցած շաբաթ էր Պրահայում Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի մասնակցությամբ։ Քարակողմ հանդիպումից հետո հայտարարվեց, որ Եվրամիությունը Հայաստան է ուղարկելու փաստահավաք առաքելություն, որը կտեղակայվի Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով կողմերի միջև վստահությունն ամրապնդելու եւ իր զեկույցներով սահմանային հանձնաժողովների աշխատանքին նպաստելու համար։ 2 օր առաջ Եվրամիության դեսպանները հավանություն տվեցին այդ առաջարկին։ Այսօր արդեն Երևան է ժամանում հատուկ տեխնիկական խումբ դիտորդների տեղակայման վայրերն ու չափորոշիչները ճշտելու համար։ Այսօր կժամանի տեխնիկական խումբ Եվրամիությունից, որը կքննարկի ձեր նշված հարցերը եւ այլ բոլոր այն չափանիշները համաձայն որի պետք է տեղադրվի Եվրոմիության փաստահավաք առաքելությունը։ Ամենից ոչ թե կոնկրետ առաջարկներն են, այլ ջանքեր են, որպեսզի աջակցեն երկու կողմերին գան այդ ընդհանուր հաշտարարի։ Դա է հիմնականում արևմուտքի մոտեցումը, այլ գործընթաց գոյություն չունի։ Առաքելությունը պետք է Հայաստան գա այս ամսվա ընթացքում, ըստ ազատության տեղեկությունների, դրա կազմում կլինի մինչև 50 անզեն դիտորդ, թե որ երկրներից առայժմ հայտնի չէ։ Սա կլինի միության երկրորդ նման առաքելությունը հարավային Կովկասում։ 2008-ի ռուս-վրացական կարճատև պատերազմից հետո էլ Եվրամիությունը 200 դիտորդ է ուղարկել Վրաստան, որոնք 24-ժամյա բարեկությունն են իրականացնում հատկապես հարավային Օսիայի եւ Աբխազիայի վարչական շրջանների սահմանների մոտ։ Ի տարբերություն Վրաստանի, որտեղ Եվրամիության քաղաքացիական առաքելությունը գործում է արդեն 14 տարի, Հայաստանում ըստ նախնական համաձայնության խումբը կգործի առավելագույնը 2 ամիս, փաստացի մինչև այս տարեվերջ, երբ ըստ Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների կողմերը պետք է արդեն ավարտեն սահմանի դելիմիտացիան եւ խաղաղության պայմանագիր կնքեն։